Պատերազմից մինչև սեր ու կյանք։ Հայկական ծագումով ռուսագիր բանաստեղծ Էդուարդ Ասադովի 100-ամյակին նրա ստեղծագործությունները հնչում են Երևանում Մոսկվայի տանը։ Կարդում են Պոլիտեխնիկական համալսարանի ուսանողները, որոնք հետո անկեղծանում են։ Ստեղծագործությունները ոչ թե անգիր են արել, այլ զգացել ու վերարտադրում են։ Пока мы живы, можно всё исправить. Всё осознать, раскаяться, простить. Оружие у вас секретное. Հետո հիվանդանոցն էր, 26 օր պայքարը կյանքի ու մահվան միջև։ Հայրենական պատերազմի ծանր օրերը հիշելիս Արցախյան արմատներով բանաստեղծ Ասադովը պետք է հասկանար՝ լինել չլինելու գոյապայքար էր։ Անցյալի ու ներկայի համեմատականում մեկ բան հստակ է. Պատերազմը չարիք է բոլոր ժամանակներում։ Мама, тебе эти строки пишу я. Тебе посылаю сыновний привет. Тебя вспоминаю такую родную, такую хорошую. Ստեղծագործությանը հաջորդում են հոտնկայս ծափահարություններ սահմանին կանգնած տղաների պատվին, որոնք հաճախ կյանքով են վաստակում փխրուն խաղաղությունը։ Սևաստոպոլի ազատագրման ընթացքում է լեյտենանտ Ասադովը ծանր վիրավորվել, կորցրել տեսողությունը։ Կուրությունից չէր ամաչում։ Հաճախ էր ասում, հոգևոր կուրությունն ավելի սարսափելի է, քան ֆիզիկականը։ Պոետը նաև մեծ հայրենասեր էր։ Երևանում Մոսկվայի տան ղեկավար Վահրամ Կարապետյանն էր ուղերձում ընդգծել. Однако он нашёл в себе силы жить дальше и творить для людей. Նա իր մեջ ապրելու ու ստեղծագործելու ուժ է գտել։ Ասադովի ստեղծագործությունների գլխավոր թեման հայրենիքն է։ Նա միշտ հպարտացել է, որ հայ է, մեծ վարպետի կյանքն ու ստեղծագործությունը յուրօրինակ կամուրջ է հայ-ռուսական մշակույթի խաչմերուկում։ Я хочу быть с тобой, слышишь? Не минуту, не месяц, а долго. Очень долго, всю жизнь, понимаешь? Ուսանողներն իրենք են ընտրել ինչ ներկայացնել Ասադովից։ Շատերը գրողի կյանքին ու անցած ուղին ծանոթացել են բառացիորեն վերջերս։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի ռուսաց լեզվի ամբիոնը որոշեց կազմակերպել գրական երաժշտական երեկո նվիրված պոետի 100-ամյակին։ Դե ստեղ ամենահետաքրքիր փաստը նա է, որ այս գրական երեկոյին մասնակցում էին տեխնիկական բուհում սովորող ուսանողներ, որոնց հիմնական մասնագիտությունները շատ հեռու են գրականությունից, բայց տեսակ թե ինչ փայլուն ելույթներ ունեցան մեր ուսանողները։ Շատ հետաքրքիր է, որ գերակշռող թեման բանաստեղծությունների մեջ դա սերն էր եւ պատերազմը։ Միջոցառման ավարտին անակնկալ նվեր՝ պատմական ալբոմ Պոլիտեխնիկական համալսարանի ռուսաց լեզվի ամբիոնին Մոսկվայի տնից։ Հերմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։